دا طبعاً ما صوت. آر هسپانالی ոչ մի տրամանության մեջ չտեղավորվող որոշումը Աշոտ Մինասյանի, Աշոտ Երկաթի նկատմամբ։ Պատկերացրեք, մեկ տարի հետո որ մարդը բաց արձակ, այս բառը շատ են սիրում, ես չեմ սիրում, բայց այստեղ օգտագործում, իրավահը պատակ վարկագիծ է վերցրել։ Կանչեր են եկել, մեկ տարի առաջվա մերժումը այսօր վերակնիչ դատարանը բավարարում է 2021 թվականի նոյեմբերի բավարարում է, այն ժամանակ ինքը էլ կար, որ դու պետք է կարողանար։ Ոստ վերաբերում է իդեպ, ասեմ, որտեղ հանրության մեջ սխալ պատկերացում կա, մեղադրանքը բացառապես զենք ապրելի պահելու մեղադրանքն է։ Հրամանատարին մարդուն, որտեղ Աշոտ Երկաթին մեղադրանք են առաջադրում ապրելի զենք պահելու համար, և դրանք արանավորում են զավեշտում։ Անձնական ազատության իրավունքի հետ կապված բազմաթիվ հարցեր կան, կապված նաև ինստիտուցիոնալ մակարդակ։ Ինչքանով է հիմնավորված դատավորների առանձնացնելը, նոր դատարան հիմա ձևավորելու մասին են խոսում, բայց իրական չէ, նոր դատարան է, նոր դատարան չէ։ Շատ կոնկրետ մարդիկ են հիմա միայն Երևանում աշխատում, իրավասություն ունեն քննել այդ հարցերը։ Մենք 6 դատավոր իրավասություն ունենք քննել վերակնիչ դատարանում քաղաքի հետ կապված հարցերը։ Եթե դու նայում ես, թե ինչպիսի մասնագիտական հեղինակություն ունեն այդ մարդիկ, ես չասեմ, մասնագետները լավ գիտեն, կարելի է ուղղակի ամենաոբյեկտիվ և միակ գոյություն ունեցող ստուգման համակարգը, գնահատման համակարգը տեսնել, թե ինչպիսին է խոսքը, Հելքորդ համակարգին է վերաբերում, այնտեղ մասնաբանները գնահատում են դատավորների, տեսնեք, թե ինչ դատավորներ են ընտրել։ Նու, այսպես ասեմ, 6-ից ոչ բոլորը, բայց շատ մեծ մասը։ Դատարանի մասին ենք խոսում արդար դատակնության իրավունքը։ Հսկայածավալ աշխատանք է կատարվել, որպեսզի ստեղծվեր իրավիճակ, երբ որ սուբյեկտի գործողը չի պայմանավորվում, թե որ գործող պետք է քննի։ Համակարգ է ձևավորվել, տարիներ շարունակ, ամերիկացիներ էին օգնել, եվրոպացիներ էին օգնել, համակարգը որոշում էր, այս գործը լինում է Պողոսին, Պետրոսին, թե Կիրակոսին։ Ազգային անվտանգության ծառայությունը արգելում է այդ համակարգը, որպեսզի ձեռքով մատնագրեն, որ գործում ուզեն մատնագրել, հետաքրքիր մատնագրություններ են ստացել։ Ազգային անվտանգության ծառայությունը չգիտեմ ինչ գործ է քննում, բայց չի կարող որևէ քննական գործ լինել, որ ավելի կարևոր լինի, քան այն արժեքը, որը որ իրենից ներկայացնում էր այդ էլեկտրոնային մակադրման համակարգը։ Հենց այստեղից էլ մենք կարող ենք ասել, որ մենք ունենք լրջագույն խնդիր։ Դատավորների նկատմամբ ճնշումներ, որի ամենավարդ ձևավորումը այս վերջին շրջանում, դեռ մենք ընտրում ենք հաշվի առնել այն հանգամանքը, որտեղ այստեղ մենք ներգրավված ենք, դատավոր Զարուհին Աշխարյանի հետ կապված վարակին, ես եմ գործընկերը ներգրավված եմ։ Ես տեղեկացնեմ, որ այսպես շատ անսպասելի, ոչ անսպասելի, երևի անսպասելի չէր, բայց շատ հետաքրքիր զուգադիտությամբ միանգամից 3 կարգապահական վարորդներ հարուցվեցին, կարգապահական վարորդները շատ արագ մտան բարձրագույն խորհուրդ, հարուցվեցին արտարադատության նախարարի կողմից, մի բան, որը որ էլի միջազգային կառույցները զգուշ, բայց արդեն խոսում է, անգամ Գրեկոն, կոռուպցիայի կանխարգելման հետ կապված Եվրոպական կառույցը, շատ ուղիղ է ասում, շատ միանշանակ է ասում, ասում է, առհասարակ չպետք է արտարադատության նախարարը իրավունք ունենա կարգապահական դիմում ներկայացնել դատավորի մասին։ Եվ մենք վստահ ենք, որ այս հետևության համար հիմքի հանդիսացրել ոչ թե տեսական բան է, այլ այն, որ խայտառակ ձևով դա չարաշարում է, խայտառակ ձևով չարաշարում է, կարգապահական հետապնդում է։ Այդ որում հետաքրքիրն այն է, որ գործերից մեկը խոսքը անձնապես վերաբերվում էր վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձին, որտեղ նա մասնագից էր, հիմա դատավորին ասում են, դու դատավոր ինչի ինքնաբացած չես հայտնել, որովհետև ժամանակին, երբ որ դատարանի դերները փակում է, երբ որ ընդգծածով դատավոր են ասում, դու հրապարակավ ասել ես, դա նորմալ չի, դա ճիշտ չի, կնդադատել է այլ խոսքերով երկել։ Բայց այդ մարդիկ, ովքեր որ բացառապես քաղաքացիական պայմանագրի ձայներով հայտնվել են բարձրագույն դատական խորհրդում, նրանք չեն համարում, որ իրենք անկողնական չեն, և իրենք կարող են Նիկոլ Փաշինյանի գործով իրենց կարծիքով լինել անկողնական։
են դերում եւ իրանք այդտեղ են հայտնվել կրկնել բասարապես քաղաքացիական պայմաններից զայներով մյուսն բացությունները չեն մասնակցել դրանց ոչ վերաբերում 5 այսպես ոչված իրավաբան գիտնականների գիտնականների 4 են 5-ի հետ կապված 5-րդի հետ կապված են 5-րդ իրավաբան գիտնականի հետ կապված են որոշակի հարցեր կան որոնք դա շատ հետաքրքիր բան է դեր ունեցել ես դրանք հավանական խոսել եմ ժամանակին ֆորմալացված չի եղել այն հանգամանքը, որ ժամանակին իշխողուժի կողմից, ճիշտ է, այդ անձը ներկայացվել ժամանակին իշխողուժի կողմից, բայց ինքը այլուսներին շատերը նաեւ այդ տեխնացությունը առաջադրելու հնարավորություն դեռ այն ժամանակ 2017 թվականին, 2018 թվականին առաջի արված հնարավորությունը տրվել այն ժամանակվա երկաշուն և բոլորը գիտեն, որ այս մարդը պաշտպանության առաջադրվել է ոչ ֆորմալացում երկաշնակում։ Էական չէ։ Էական այն է, որ մենք ունենք առնվազն 4 դատավոր, որ ֆորմալ առումով քաղաքացիական պայմանների կողմից են ստուգում նշանակվել։ Եվ դրան ես համարում եմ լավել ֆորմալ ապօրինական որ պաշտպանության կապացում, բայց ապօրինական չեն առնվազն դատավորին, որը առանց ազգավորելու դատական իշխանության իրավականություններ են գտնվում, հետո այդ իրավականությունների սխալների ուղումը փորձում իրականացնել։ Եվ առհասարակ աշխատանքային իրավունքի հետ կապված մեր բազմաթիվ խնդիրներ են տեսնում, պատասխան չեմ ասում, տարբեր նաև քաղաքական պատճառներով դիմում դրել է դուրս գալ եւ այլն եւ այլն։ Դրանց այսքան ինստիտուցիա ամփոփել մեր մարդու իրավունքների այդ ոչ այնքան հաճելի վիճակով այսօր։